Բարի գալուստ հանրայիններ, ձեր մեջ ծանոթ դեմքեր կան, վստահեմ շատեր հետ եղել եք հանրայինում ու շատ ուրախ եմ, որ առաջին անգամ չենք մի մասը հանրայինում։ Ես ուզում եմ իմանալ, որ այն ինչ որ դուք այսօր սովորում եք պետական համալսարանում ու նման դասընթացների միջոցով, ձեզ շատ պետք է, որպեսզի ապագայում դառնաք մեր գործընկերը հանրային հեռուստաընկերությունում։ Իհարկե ոչ միայն հանրային հեռուստաընկերությունում, բայց մենք շատ հետաքրքրված ենք, որպեսզի կադրային փոփոխությունները մեզ մոտ լինեն հիմնված միայն մասնագիտական կարողությունների վրա, ու հենց դա պատճառը, որ հանրային հեռուստաընկերությունը էլ ավելի շատ հետաքրքրված լինելու կրթական ոլորտի հետ կապված և էլ ավելի շատ փորձելու օգնել կրթական ոլորտին, որպեսզի կարողանա ապագայում ունենալ լավ մասնագետներ հանրայինում աշխատելու համար։ Ես շնորհավորում եմ ձեզ ավարտելու հետ կապված այս կարճ դասընթացը, ափսոս իհարկե կարճ էր, բայց առաջիկայում էլի կլինեն։ Եվ ես հուսով եմ, որ հանրային հեռուստաընկերություն ձեր այցերը պարբերական կլինեն, և ես շատ կուզեմ, որ երբ գալիս եք այստեղ, ձեզ մոտ այդ հարցերը անվերջ լինեն, որպեսզի դուք էլ մոտիվացվեք և նաև ռեալ տեսնեք, թե ինչպիսին է աշխատանքը հեռուստատեսությունում։ Կարծում եմ, որ շատ հետաքրքիր է, որովհետև սովորաբար ովքեր որ աշխատում են հեռուստատեսությունում կամ հանրային հեռուստատեսությունում, իրենք ձեռք են բերում հիվանդություն, իրենք այդպես են բոլորը ասում, դա հիվանդություն է աշխատել հեռուստատեսությունում։ Ես հուսով եմ, որ դուք էլ կհիվանդանաք այս շենքում, դեռ լավ իմաստով, և հուսով եմ, որ սա ձեր վերջին այցը չի լինի, և սրանով ամեն ինչ կսկսվի, և սա կփոխի ձեզ համար ինչ-որ մի բան, թե ձեր մասնագիտության ընտրության հարցում ավելի հաստատական կլինեք, թե նաև ապագայի հարցում։ Այս աշնանային դպրոցը Երևանի պետական համալսարանի և հանրային հեռուստաընկերության համագործակցության առաջին շոշափելի արդյունքն է։ Ես վստահ եմ, որ նման արդյունքներ մենք դեռ շատ կարծենանքրենք, բացի այդ, սա բուհ գործատու գործակցության շատ կարևոր նախադեպ է մեզ համար, և նման նախադեպերը կփորձենք շատացնել։ Եվ վերջում կուզենամ ասել, որ այս ճանապարհը սկսելիս մենք հստակ գիտեինք, ուր ենք ուզում հասնել, այսինքն նպատակը, որ մեր առջև դրված էր, շատ հստակ էր, և դա է պատճառը, որ մենք հասել ենք այդ նպատակին։ Ես վստահ եմ, որ դուք ստացել եք այն գիտելիքներն ու կարողությունները, որ ակնկալում էիք, և անպայման կօգտագործեք այդ գիտելիքները ու կարողությունները իօգուտ ձեր մասնագիտության զարգացման։ Սա դեռ սկիզբն է, սա գեղեցիկ սկիզբ է, որը շատ գեղեցիկ շարունակություն եմ ունենալու, որովհետև ֆորմալ կրթությանը մենք պիտի զուգորդենք նաև ոչ ֆորմալ կրթության այս ձևաչափերը հանրային հեռուստաընկերության հետ գործակցությամբ, և այն համոզումով, որ հանրային հեռուստաընկերության առաջատար մասնագետները անպայման թե հեռուստաընկերությունում, թե Երևանի պետական համալսարանում անպայման մասնակից կլինեն այն գործին, որը լուրջ արդյունքներ պիտի արձանագրի, նոր որակ, մասնագիտական նոր որակ պիտի ապահովի, և ձեզնից յուրաքանչյուրը մասնագիտական իր հաջողությունների մասին, հաջողությունների իր բանաձևի մասին խոսելիս անպայման արձանագրի, որ գիտելիքներ կան, հմտություններ կան, որոնք ձեռք է բերել հանրային հեռուստաընկերության աշխատակիցների հետ շփումների ժամանակ։ Եվ համոզված եմ, որ տարիներ հետո ձեզնից ոմանք, երբ այս հեռուստաընկերության մայր հեռուստաընկերության աշխատակիցները կլինեն, սիրով կհիշեն նաև այսօրը, երբ հանրային հեռուստաընկերության գործադիր տնօրենից ստացան դպրոցի շրջանավարտի վկայագիրը։ Շնորհավորում եմ նախապես։ Համալյա Պաշինյան։
դասընթացի շրջանակում հաղորդավարները եւ մեկնաբանները կիսվեցին իրենց փորձով, գաղտնիքներով, որոշ որոնք վստահ են, որ հետագայում մեզ որպես հաղորդավարների եւ մեկնաբանների շատ անհրաժեշտ են լինելու։ Եթերային խոսքի մշակույթ դասընթացի շրջանակում մենք աշխատեցինք մեր բանավոր խոսքի վրա, հա, ուրեմն մեր ինտոնացիայի վրա, շեշտադրումների վրա, սուֆլյոր կարդացինք, որը շատ կարևոր է եւս։ Ինչու է սա ամենը շատ կարևոր, որովհետեւ առաջնահերթ մեկնաբանների եւ հաղորդավարների համար խոսքը ավելի հստակ տեղ հասցնելու ուրեմն կարևոր տարերն էին դրանք, եւ այդ կերպ նաեւ գիտենք, որ հանդիսատես ենք մենք ձեռք բերում, ու հենց դրա համար դրանք շատ-շատ կարևոր էին մեզ որպես պրակտիկ գիտելիքներ։ Իրականում շատ մեծ բան տվեց հանդայինի դպրոցը, որը աշտանային դպրոցը, որտեղ շրջանակներում նաև ծանոթացանք պրոֆեսիոնալ մասնագետների հետ, ովքեր ներկայում գործում են, աշխատում են հանդային հեռուստաընկերությունում, նաև սովորեցին խոսքի մշակույթ, որը կարծում եմ բավականին կարևոր է այսօր լրատվամիջոցում գործող լրագրողների համար եւ նրանց համար, ովքեր ցանկանում են մուտք գործել այդ հետաքրքիր աշխարհ։ Հանդային հեռուստաընկերության դասընթացները շատ հետաքրքիր էին, մի քանի ժամը ու մի քանի օրը ակնթարթի պես անցավ։ Հաղորդավարներն ու մեկնաբանները պատմում էին իրենց անցած ուղու մասին, որ իսկապես շատ հետաքրքիր է ու մեզ մտածելու տեղիք է տալիս ու մոտիվացիայի աղբյուր։ Հետևաբար մեզ համար մենք պետք է մեր երազանքները դարձնենք նպատակներ, իսկ նպատակները իրականություն։